Կալցուն ազատություն գալու համար այսօր խորհրդարանում ակցիզային հարկի վերաբերյալ դուք նույնպես մտահոգություններ եք հնչեցրել։ Մինչդեռ կառավարությունը այսպիսով ցանկանում է լրացուցիչ 9 միլիարդի մուտք ունենալ պետական բյուջե։ Ինչու եք դուք դեմ։ Գիտեք, երկու տարբերակ կա տնտեսական ճգնաժամի ժամանակ գումարներ հայթայթելու եւ այդ գումարներն ուղղելու սոցիալական խնդիրների լուծման, ինչպես որ ասվում է։ Առաջին տարբերակը դա տնտեսումն է։ Եվ երկրորդ տարբերակը նոր հարկահավաքություն, չգիտեմ, նոր պետուրքեր նախատեսել եւ գանձել բերել լցնել բյուջեն, հա, այսպես կոչված։ Հիմա մեզ մոտ առաջին տարբերակը ընդհանրապես չի կիրառվում, այսինքն կառավարությունը եւ պետական կառավարման մարմինները գնալով շարունակում են ուրճացվել, հաստիկներ ավելանալ, նոր մեքենաներ գնել, չգիտեմ, նոր ինչ-որ ճոխություններ թույլ տալ, շինարարություններ անել, կապիտալ շինարարություններ անել, նոր կահույք ձեռք բերել, բան, եւ արդյունքում պարզվում է, որ տեսման առումը որևէ բան չենք անում ճգնաժամի տարիներին։ Մի բան էլ ավելին, քաղաքացիներին անդադար անհարմարություններ ենք պատճառում տարբեր տեսակի վարչական դուժերի դուգանքների ենթարկելու միջոցով, եւ երկրորդ նոր հարկեր ենք ավելացնում, որը որ դուք արդեն նշեցիք, ըստ էության, տեսեք, եթե բենզինը, դիզվառելիքը, գազը, որը որ մեքենաներն են օգտագործում, հա, այդ սեղմված գազը թանկացվի, ըստ էության դա դոմինոյի էֆեկտով թանկացումներ է բերելու ամբողջ շուկայում, այսինքն մենք եւ հանրային տրանսպորտը կթանկանա դրա արդյունքում, եւ այլ ապրանքատեսակներ կարող են թանկանալ։ Սա անել կարող է գումարվել 7 դրամ էլեկտրաէներգիայի թանկացումը, եւ սա լուրջ խնդիր է, եւ ես դրա համար դեմ եմ, բայց միևնույն ժամանակ այստեղ նաեւ օղու եւ ծխախոտի ակցիզային հարկի բարձրացումն էական նշանակություն կունենա, որովհետև տեսեք, մի կողմից կարող է եւ մտածենք, որ արդար է, որ ծխախոտը թանկանա, քիչ ծխեն, չգիտեմ, առողջ ապրելակերպի եւ այլն հետ կապված, բայց պետք է հաշվի առնել, որ ունենք տեղական արտադրողներ, եւ տեղական արտադրողները լուրջ խնդիրների առաջ կգան, այսինքն աշխատատեղեր կորցնելու մենք վտանգ ունենք, եւ մյուսը, որ առանց այն էլ մեր օղեգործությունը վտանգի տակ էր ԵՏՄ-ի անդամակցությունից հետո, մոտավորապես 50% շրջանառությունն ընկել է, որովհետև Ռուսաստանի Դաշնություն արտահանվող այդ ապրանքները կրճատվել են, եւ նաեւ հնարավորություն կա ռուսական ուղին շատ էժան ներմուծելու Հայաստանի Հանրապետություն, եւ այստեղ նաեւ մենք թանկացնելով այստեղ ակցիզային հարկը օղու համար կրկին արտադրողների համար նորից խնդիր ենք առաջացնում։ Պարոն Մարուքյան, տեսեք, հոսանքը կթանկանա հիմա նաեւ փորձում բարձրացնել ակցիզային հարկը, ձեր կարծիքով կառավարությունում չեն գիտակցում, որ այս ամենը բերելու է գնաճի եւ նոր բեռ է դառնալու հասարակության համար։ Գիտեք, ըստ կառավարության ներկայացուցիչի մեկնաբանության, այսինքն նրանք նայել են, ուսումնասիրել են, ունեն գնահատման արդյունքներ, եւ գնահատման արդյունքում պարզվում է, որ այնքան էլ վատ չի վիճակը, եւ դա վատ չի անդրադառնա, չգիտեմ, սիմվոլիկ գումար է թանկանում, հա, 200 դրամ, օրինակ գազի պարագայում։ Գիտեք, այս փաստարկները ըստ էության համոզիչ չեն, ակնհայտ է, որ անգամ եթե հունվարի 1-ից պետք է ուժի մեջ մտնի այդ օրենքը, իսկ հիմա այդպես է, դա նույնպես իր ազդեցությունը կարող ունենալ մինչեւ ուժի մեջ մտնել, անգամ մինչեւ ուժի մեջ մտնելը հնարավոր է այս դաշտում մենք ունենանք թանկացումներ, եւ տարբեր հիմնավորումներ է բերվում, նախ որ էժանացել էր բենզինը, բան դրա համար պետք է հիմա նորից, չգիտեմ, ինչ անել, ԵՏՄ-ին համապատասխանեց ինչ անել։ Ամեն դեպքում մենք ըստ էության դիզվառելիքի բենզինի հետ կապված մեր մոտ գները թանկ են։ Գիտեք, էլեկտրաէներգիայի սակագինը մեր մոտ էլի տարածաշրջանում ամենաթանկն է։ Այսինքն ամեն առումով մեզ մոտ ամեն բան թանկ է, եւ հիմնավորել, մեկնաբանել, որ վնաս չկա, բան, չգիտեմ, հաշվարկած է, վնաս չի լինի, տեղական արտադրողին պաշտպանում ենք, բան, դրանք որևէ կերպ չեն հիմնավորվում։ Պարոն Մարուքյան, այսօրերի համար մեկ թեմա հարց այնուամենայնիվ մնում է էլեկտրաէներգիայի թանկացումը։ Երեք դուք հետևել եք հավանաբար հանրային ծառայությունների նիստին, ձեզ հիմնավորեցին հանձնաժողովի անդամները 7 դրամով գնի սակագնի բարձրացումը պարտադիր էր։ Նիստին զուգընթաց մենք խորհրդանում նիստ ունենք, չեմ հասել հետևել, բայց մոտավորապես որքանով որ տեղեկացել եմ, այն նույն փաստարկներն են բերվում, որոնք որ ըստ էության որևէ հիմք չունեն, եւ որևէ երաշխիք չկա, որ 1 տարի անց կամ ինչ-որ ժամանակ անց նորից նույն փաստարկներով չեն առաջարկի նորից թանկացնել, ինչու՞, որովհետեւ արդեն մեկ անգամ դա եղել է մոտավորապես տարիքես առաջ, եւ դրանից հետո որևէ բան չի փոխվել, այսինքն այս պահին որևէ երաշխիք չկա, որ այն նշված թալանը, չգիտեմ, ուրճացված ծախսերը, ատկատային փոխանցումները, բաները, ինչ-որ ամուլում տարածվեց, հա, կորուստները, բաները, դրանք չեն շարունակվելու, այսինքն չկա նման երաշխիք, չկա նման տեղեկատվություն, եւ կա չփարատված կասկած, որ տեղի ունեցել հանցագործություն, այսինքն նախարարի բերանով ասում են, որ տեղի ունեցել գողություն, գողությունը տեղի ունեցել, բայց չկա հարուցված քրեական գործ, չկա որևէ ապանախարարը պնդում է, որ ապացույցներ չունենք։ Այո, չունեք ապացույցները, մեկ ասի ուրեմն, որ եղել է գողություն, կամ եթե չունեք, մամուլում այդքան հրապարակումներ են եղել ուսումնասիրելով այդ փաթեթը, թե ինչ գումարներ են ուղակի դուրս անվել, այսինքն այսինչ ծառայության
ծառայության համար այսքան միլիոն դրամ, այնիշ ծառայության համար այնքան միլիոն դրամ, երբ որ շուկան նայում ես, որ այդ ծառայությունները այդ գինը չունեն, այսինքն ակնհայտ է, որ այստեղ մեծ գումարներ են կորել, եւ դրա համար պետք է ուղղակի քննություն իրականացնել, պարզել, փարատել այդ կասկածը, կամ մարդկանց հայտնաբերել, քրեական պատասխանության ենթարկել, գողոնը վերադարձնել պետությանը, կամ ուղղակի ասել, որ այ քննեցինք, պարզեցինք, որ որևէ բան չկա, բայց ոչ մի բան չանելու, ասել պապացույցներ չկա, դա չեմ կարծում, որ ճիշտ հիմնավորում է։ Եվ մյուսը, որ ամենայնիվ պնդում եք, որ դատախազությունը պիտի գործի, ես պնդում եմ, որ այո, պետք է գործարուցվի, եւ նաեւ հրապարակային եմ ասել, երբ որ գլխավոր դատախազը խորհրդանում էր նախարարի հայտարարության հետ կապված, ես դատախազին խնդրել եմ, որ միջոցներ ձեռնարկի, եւ խոստացվել է, որ կուսումնասիրեն։ Ավելին, բիբինի այդ նամակը, որ եթե 17 դրամ չլինի, մենք չենք կարող ծառայությունները մատուցել, անխափան, չգիտեմ ինչ բան, սա էլ այդ լիրիկական զեղման մասն է, որ երևի մոտարապես այդ ձևով, ինչ որ պայմանավորվածություն կա, ասեն մենք շատ գրենք, դուք քիչ հաստատեք, եւ եթե նայեք հանձնաժողովի պրակտիկան, միշտ էլ այդպես է եղել, այսինքն շատ գումար ներկայացվել է, պահանջվել է, քիչ ավելացվել է, որ տեսեք ժողովուրդ, մենք ինչ ձևի պայքարեցինք ձեզ համար, եւ 17 դրամի փոխարեն 7 դրամ բարձրացեցինք։ Եթե համակարգը իրանք չեն երաշխավորում, որ անխափանք աշխատի հիմա, եւ չեն երաշխավորում անխափանք աշխատի օգոստոսի 1-ից հետո 7 դրամ թանկացման պարագայում, ապա թանկացման իմաստն տրամաբանությունը որն է, այսինքն երկու պարագայում էլ չեն երաշխավորում։ Եվ ես առումով ես կարծում եմ, որ մենք պետք է որպես պետություն քայլանենք, տեսնենք թե որն է այստեղ խնդիրը, եթե չի լուծվում այս խնդիրը, ուրեմն ազգայնացնենք, վերցնենք, իմանանք ինչ ենք անում։ Մենք մեր պարտքերը, եթե պարտքերը պետք է մենք վճարենք, ուրեմն այդ ընկերությունը պետք է լինի ազգային, իմանանք մենք մեր պարտքը վճարում ենք, ոչ թե մենք վճարում ենք չգիտեմուն կուտակած չգիտեմ ինչի համար ձևավորված պարտքը։ Պարոն Մարուքյան, տեսեք, ընդդիմադիր պատգամավորները արդեն մի քանի ամիս, եթե ոչ վերջին տարիներին անընդհատ բարձրաձայնում են այս ոլորտում եղած խնդիրների մասին, բայց այնուամենայնիվ հոսանքի սակագինը վերջին 3 տարիների ընթացքում անընդմեջ բարձրացվել է։ Սա մինչև երբ կարող է շարունակվել, հնարավոր է փաստել մյուս տարի էլ սա։ Ես ես դրա մասին եմ ասում, այսինքն ամեն բարձրացնելու ժամանակ, եթե դուք նայեք, հիմնավորումները նույնն են, այսինքն ջուրը քիչ է եղել, ատոմակայանը սխալամսի է կանգնեցվել, իվ այլն, նման ստացվում է, որ անընդհատ կարող է հաստատները բերել, անդադ ասել գողություն եղավ, վատ կառավարում եղավ, անցած անգամ այն ժամանակ էլ ես պատգամավորի 13 թվականին, երբ որ խորհրդանում լսումներ էին կանում, ասում էր վատ կառավարում է եղել, իսկ ինչ են նշանակում վատ կառավարում, դա տոտալ կոռուպցիոն ռիսկերով լի ինչ որ գործընթաց է, այսինքն այն ժամանակվանից մինչև օրս որևէ հետևություն չի արվել, որևէ քայլ չի ձեռնարկվել, որ դա չկրկնվի, եւ բնականաբար դա հիմա հենց հիմա կրկնվում է։ Եվ դրա համար ես կարծում եմ բոլորս մեղավոր ենք, այսինքն մենք հանդուրժող ենք իշխանությունների անգործության պատճառը որն է, եթե համարենք, որ ոչինչ չեն անում։ Ես չեմ կարող ասել պատճառը որն է, ես չեմ պատկերացնում, որ իշխանությունը ըստ էության որևէ կերպ կարող որևէ կերպ նրան դուր է գալիս այդ թանկացումը, կամ որովհետև այդ թանկացումը ժողովրդին հանում է նույն իշխանության դեմ, բայց թե ինչի չեն դրա դեմ քայլեր ձեռնարկում, չգիտեմ, մյուս կողմից նաև այդ անհասկանալի, այսինքն պարզա, որ ցանկացած թանկացում, դա ռուսական ընկերությունն անում, դա ամերիկյան ընկերությունն անում, ով անում, մեր ժողովրդը տրամադրվում է մեր իշխանության դեմ, հետեաբար այդ իշխանությունը պետք է ամեն բան անի, որ դա տեղի չունենա, բայց թե որ ամեն բան անվում է թե ոչ, միանշանակ չի արվում, եւ մենք տեսնում ենք, որ ըստ էության քայլերը, որ գոնե մենք ենք պատկերացնում, որ կա անել, կոնկրետ ուսումնասիրել, փաստեր ձեռք բերել, չգիտեմ, այդ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը պետք է մոնիտորինգ իրականացնի ամբողջ ընթացքում, ոչ թե խնդիրներին post-factum մենք անդրադառնանք, հա, այլ ընթացքում տեսնենք ինչ է կատարվում այդ ընկերությունում, ինչու կան կորուստներ, ինչի կան նման աշխատողներ, թանկ մեքենաներ, վարձված տներ, չգիտեմ, փոխանցված փողեր, հա, երբ որ ընթացքում չես նայում, դու արդեն post-factum ուղակի նստում ես այդ փաստի հետ, հաշվի ես նստում, որ կա, չգիտեմ, 250 միլիոն դոլար պարտք, եւ չկա շահույթով աշխատող ընկերություն, եւ չկա դրա վճարելու հնարավորություն։ Դանել գումարած ես ասեմ, որ նախորդ թանկացման նպատակն ու խնդիրները չի լուծել, այսինքն մարդիկ ավելի քիչ են էլեկտրաէներգիա սպառել, քան որ պետք է սպառեին, եւ նրանց վճարած գումարներից պետք է փակվեն պարտքերը, վճարած գումարով բավարարեին այդ ախորժակը, որը որ կար։ Այսօր էլ հիմա 7 դրամ թանկացվում է, մեր քաղաքացիները 7 դրամով ավելի պակաս են ծախսելու էլեկտրաէներգիան, կամ ավելի շատ, եւ էլի այդ խնդիրը չի լուծվելու, այսինքն այդ ճեղքվածքը բացված, այս 7 դրամով չի լուծվելու, հետեաբար վտանգ կա, որ կրկին սա կրկնվելու է, եւ հետեաբար խնդրին ոչ թե պետք է կարկատան տալ, այսինքն հետևանքի դեմ պայքարել, այլ պետք է հիմնախնդիրը պատճառը, տեսնենք պատճառը որն է, որ այս ընկերությունը կամ այս ընկերությունն նման մյուս ընկերություններ, օրինակ հարավկովկասյան երկաթուղիները, հայրուս գազարտը, հա ոնց արին ու անդադ պարկենք ուտակում ու դու ամենք պետքա տանք։ Շնորհակալություն պարոն Մարուքյան, ես ելեմ շնորհակալ։